Բարև բոլորին, դու գտնում ես ՍԲ TV-ի ալիքում Ժողովուրդ ջան, մի քանի հաշված րոպեներից կսկսվի միջոցառումը, այո, մրցույթը, ու մենք պետք է էլի հաղթենք, որ կարողանանք մեր գյուղը հետ բերել։ Նախորդ խաղին մենք իհարկե հաղթեցինք, ու մնաց 3 խաղ էլ հաղթենք, որ մեր գյուղը հետ ստանանք, բա։ Դե լավ, գնացինք։ Հա, Ժողովուրդ սկսեց։ Սամա, լավ այնքան, հլը չի սկսվել, բաց ես մարտական եմ տրամադրված, հեսա գնալու եմ սաղին գյուլ եմ, եթե մի բան ինչը լինի։ Լավ էլի գյուղապետ, հաստատ հաղթելու են, գոր չունես, մեկա սրանք աչքիս ռոբոտներ են, բան են։ Դե նախորդը ես հաղթեցի, հիմա դու պետք է հաղթես։ Հա, բաժարնիկ, ինչ ես ասում, կհաղթենք։ Արա ինչ բաժարնիկ, ընկերս ընդեղը հաստատ հաղթելու ենք, իրան նման նավ կշող չկա։ Հա, նախպե հաղթելու ենք։ Դո հա, բա ինչ ենք անելու, հլեն ռոբոտներին նայի։ Դա մի մա չհասկացա, դուք ռոբոտներ եք, թե չէ։ Մեզանից մեկը ռոբոտ ա, մեկը չէ։ Իսկ թումա տարբերություն չկա, մերկա երկուսն էլ նույն դեբիլն եք։ Հա, լավ, էլ միջոցառումը կարաք սկսեք, էլ սաղս ներկա ենք, անիմաս պետ չի ձգձգել։ Սպասի Սամը, դու պետք ա նստես նավի վրա, որ սկսենք գնանք։ Չէ, միջև էդ հլ ես երկիչը պետք ա երկի, բան, սրանց միջոցառումները ուրիշ ձև ա սկսում։ Եվ այսպես, վերջապես եկավ երկրորդ խաղի ժամանակը, նախորդ խաղը հաղթեցին հողաշենցիները, թեև դա շատ տարօրինակ էր, բայց այսօր ես վստահ եմ, որ մեր մանդարիների թիմը կհաղթի նրանց։ Դե ինչ, միջև սկսելը ասեմ, որ այս անգամ ներկա է մեր տիրակալ պարոն Բեղերը, չնայած նա տխրել է, որ մեր երկրորդ տիրակալը անհետացել է, բայց դա չի նշանակում, որ պետք է նա այստեղ ներկա չգտնվի, իսկ ամբողջ խաղին մենք հեռավար կհետևենք։ Եվ այսպես, պարոն Բեղեր, չեմ լսում ձեր ծափահարությունները։ Եվ այսպես, եկավ ժամանակը, որպեսզի ես բացատրեմ խաղի կանոնները, որպեսզի ձեր մոտ ևս մեկ անգամ լավ տպավորվի, թե այսօր ինչ խաղ է լինելու։ Յուրաքանչյուր թիմում 2 հոգի կա։ Մեր թիմում հենց ՍԲ-ն չի եկել։ Որոնցից մեկը կղեկավարի նավը, իսկ մյուսը կգնա և կբերի իր թիմի դրոշը, որը գտնվում է շատ մեծ հեռավորության վրա։ Նավակով անցնելուց հետո թիմի մեկ անդամը պետք է գնա և վերցնի իր թիմի դրոշը, օրինակ հողաշենցիների դրոշը, որի վրա պատկերված է իրենց երկիր մորորակը, և այն թիմը, որը առաջինը բերի իր դրոշը, կհաղթի։ Խաղում դուք իրավունք ունեք սպանել ձեր հակառակորդին, խորտակել նրա նավը, այսինքն ամեն ինչ։ Դե ինչ, մեր միջոցառումը համարում ենք սկսված։ Մանդարին, ողջունում են բոլորին, բոլոր բոլորին, այսօր սպասում ենք մենք մեր հաղթանակին, լինի մարդ, ռոբոտ թե մանդարին, իսկ դուք հողաշենցիներ, ամուր բռնվեք, այսօր դուք դժվար թե մեզ հաղթեք, ողջունում են բոլորին, բոլոր բոլորին, հատկապես մեր տիրակալ պարոն Բեղերին, իսկ հիմա մեր տիրակալ խնդրում ենք ես, որ դու քո սինթեզը հիմա նվագես, որ դու քո սինթեզը։ Շնորհակալություն հայտնենք Մանգոյին և պարոն Բեղերին, հատկապես պարոն Բեղերին, քանի որ նա այս վայդրությամբ իրեն վատ է զգում և գոնե մի քիչ կարողացավ նվագել։ Դե ինչ, հողաշենցին չհասկացա, բայց գյուղապետը ուր գնաց։ Չգիտենք, ահա որ արանք գնաց, մենք էլ չհասկացանք, երևի ինչ-որ բան ա մտածել։ Դա այսինքն լավ, քեզ տենակ, պետք ա հաղթենք։ Իմ ընկերոջս վրա չեմ կասկածում, չնայած քո վրա էլ չեմ կասկածում, դավայ դուք կարանք,
Զգոշ մնացեք, սրանք հաստատ ինչ որ բան են մտածել։ Զգոշ կմնաք։ Մենք կոչնչացնենք բոլորին։ Դե ինչ, ես հարցում եմ իջև 3-ը եւ խաղը համարում ենք սկսած։ Դա ասեմ, Արին, ես դեք ես տնամ։ Ես այդպես ես ոչ եմ քշում, եմ մնացածը կովնա եմ։ Ես կուզենայի։ Ես գործում եմ գնացին։ Շնորհակալություն հայտնել Պարոն Բեղերից։ Դե ինչ գնացինք։ 3, 2, 1. Դավայ ախպերս, պետքա շատ արագ գնանք ու այդ դրոշը վերցնենք։ Երկու խաղել սրանից բացի հաղթում ենք ու վերջ։ Պրծնում ենք։ Էս մանդարինը, ապելսինը սրանցից։ Էս պավարոտը ինչի՞ սենց երկար վերցրեցիր։ Ինչքան հնարավոր է կարճ, արագ պրծրու, պետքա պրծցնենք էս ջրի հատվածը։ Եմ մնացածն էլ մնալու է ինձ վրա։ Աղբե, հասկացա, հնարավորին ես արագ եմ քշում, իրանք հլը հետևում են։ Հտենց դրանց մինայի, դրանք հաստատ ինչ-որ բան են մտածել։ Եթե իրականում ռոբոտներ չեն, ունեմս կարող է էլի խելքների ինչ-որ բան կտրի։ Հլը համել նա այդպես ինչքան հանդիսատես կա, կարող է վերջում խափեն, ընդե մեկա նավով իբր շուտ հասած լինի բան։ Սրանցից ամեն ինչ սпасել է, համել սաղի դեմքները նույնն է։ Նե հա, մենակ են իրանց Այդ պարոն Բեղերը ինչա, այդ է տարբերվում եկել է մանգոն։ Լավ ախպե, արագացրու, սյո, հասանք, դզեց, վերջ, կանգնի, կարաս արդեն ստեպա ես, սյո, ես գնացի։ Կսպասեմ, արագացրու։ Հա, գնացի։ Պետքա արագացնել ժողովուրդ, պետքա գնանք դրոշը վերցնենք, իսկ խաղնել պետքա գրենք պրիմիտիվ բանա։ Ընդհանրապես գնում ես դրոշը վերցնում ես, մնում ես ճանապարհին, դրանք չհայտնվեն, ինձ սպանեն, եւ մնացածը հեչ։ Սյո։ Չնայած դրանք դժվար թե ինձ կարողանան սպանեն, հաստատ հարցնելը կլուծենք, բայց ոչինչ։ Եթե իհարկե ռոբոտը չգա այստեղ։ Էսա, մեր դրոշը, ալա, չէ, սի մեր դրոշը չես, մանդարիններին է։ Չհասկացա, բա մերը ուրա։ Ես ի՞նչ են արել, արախի է մերը սենց բարձր դրել, ես հիմա ո՞նց եմ վերցնելու։ Չհասկացա։ Ժորդ, լայքերը դրեք, բաժանորդագրվեք, հասկանամ, տենամ ո՞նց կարելի է այս անտեր դրոշը վերցնել։ Արագացու, արա մի ժամա քեզ են սպասում, նորմալ է մեքենայի այդ անտեր, այս ի՞նչ է սրան ասում, սենց քշի։ Ես երկի մոլորակից չեմ, սրանց արտադրած բաները չեմ հասկանում, ոչինչ որից նույնիս մեր մոլորակում էլ կա, իրաց ոտ հլը ավելի ուրի ձևը, անա դե քիչ խոս, արա ինչ ես ուզում ես այդ կշում եմ, համել սրանց ասում են, որ մեկ ռոբոտ ենք, այնչի մեկ ռոբոտ չենք, այն մարդ ես իմ արևքը հասկանում եմ, Վարչիկ, եթե ուզում ես իմանաս, մենք սաղասի ռոբոտ ենք, մենակ ես, ես մեր ամուր մոլորակում երկու հոգյա, որ ռոբոտ չի, կամ էլ ոչ մեկ սել ռոբոտ չի, չգիտեմ ես, մոլորակում տարինակ բաներ են կատարվում, ի՞նչ է սաղից մանդարին ասում։ Լավ, արա, հիմա դրա ժամանակը չի, գիտես մեզ ինչ են անելու, եթե չհաղթենք։ Նանա, բա ինչ անեմ, կարող ակնամ նավը խորտակեմ։ Դետակ, ժորդ, Մերսի, որ լայքեր դրեցիք, բաժանորդագրվեցիք, ես հասկացա, սա քանդում եմ, դրոշը վերևից պոկվում ընկնում է, ըհն։ Վայքու, ուր է դրոշը, չհասկացա։ Արա, մնաց վերևում։ Սյո, դե հիմա տղա ես վերցրու դրոշը, ես ինչ են արել, արա, հիմա ես ոնց քանդեմ, որ դրոշը ընկնի։ Չհասկացա, ժորդ, լայքերը դրեք, բաժանորդագրվեք, տենակ ինչ ենք անում։ Չգիտեմ ոչ, բայց ամեն անգամ էտի օգնում է։ Ահա։ Եհ, դրոշը էլի չնկավ։ Լավ, բայց ես հիմա ինչ անեմ։ Լավ, մի քանի հատ էլ քանդեմ, հետո արագ շարեմ բարձրանամ։ Կարևորը դրանք հլը չեն եկե։ Ահա, ես քեզ սենց, եւ վսյո։ Ես մի քանի հատն էլ քանդում եմ, հենա, հա, դրոշը հենա վերևում, ահա։ Ես էլ սենց շարում ենք ու վերցնում ենք դրոշը։ Կարևորը դրանք հլը չեն եկել, վսյո, դրոշը վերցրեցինք, ցատկ, ախ, լավ բրծա, լավա վերջում ընգա ջրի մեջ, ճիշտ է, հիմա մի քիչ ցավեր կան, բայց դրա ժամանակը չի, արագ գնում ենք, դրոշը տանենք տեղ հասցնենք, մի հաղթանակ էլ ստանանք, արա, ես արդեն ստեղ, հա, ես փախտում այն ձանից, Ես ի՞նչ էր, արա ես ի՞նչ արագությամբ շարժում, դի հատո իզնից, ահա, արա ես քեզ չեմ կարող խփեմ, ահա,
Յուղացի։ Արագացրու քշի եթանք։ Գորչուլ ես նրանց հետ։ Արագացրու, արագացրու, գնացին, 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 գնացին։ Ինչ ա եղել։ Ես ես մեկի մի ժամը համոզում եմ նավը չխորտակի։ Արա այ մեկը վաբշե բեթար էր, արա այն ինչ էր անում, արա։ Ահա որ մեծ արագության տակ ուզում են ինձ բռնել սպաներ։ Ո՞նց է ուզում սպաներ, արա։ Նրանք անասու կանոններ են հորինել, եթե ուզում ես ճիշտ իմանաս։ Դե հիմա ի՞նչ կանոն հորինել, հորինել են, հիմա էդ ա իրանց հորինած նա, մենք կարանք ինչ-որ բան ասենք, չեն կարա, կարող ա մի անգամից բռնեմ ես սպաներ, հենա սենց ապրելու շանս ա տրվում։ Բայց ես չհասկացա այս մրցույթների իմաստը որն ա, մեզ ինչի են անիմաստ տանջում։ Դե բա չես տենում, իրանց տիրոջ տրամադրությունը ընկած ա, ուզում են մի ձև բարձրացնել, միչև էդ իրանց տիրակալի ընկերն ասեցին, ինչ ասեցին, երկրորդ տիրակալ ասեցին, դրան գտնեն։ Հա, ճիշտ ա, դեց մի բան ես էլ ասեցի։ Հն, արագ, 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 գնացին, գնացին, հազիվ դրանք չեն եկել, դավայ, հն։ Ես ատեսիչ դրիվտ եմ անում, Հա, մալադես, բայց պարտադիր չէր այդ ձենը հանեիր։ Վերջ, մենք հաղթեցինք, դրոշը վերցրել, բերել ենք։ Սյո, սյո, հաղթել ենք, հաղթանակ, հեսա դրոշը, նայեք, հետո չասեք դրոշ չի բերել, չգիտեմ ինչ, հն, հեսա դրոշը, կարամ դնեմ էստեղ, կամ լավ, ստեղ չի դառնում, ավելի լավա ուրիշ տեղ դնեմ, օրինակ, կարամ այստեղ դնեմ, սյո, հիմա մենք համարվում ենք հաղթող։ Ես ուղղակի զարմացած եմ, հողաշենցիները իծն են սպորտսմեններ են, ևս մեկ հաղթանակ, հողաշենցիները համարվում են հաղթող։ Այո, դուզեց, այո, գզեց, հաղթեցին։ ԵՒս մեկ անգամ։ Շո, դուզ ժողովուրդ, կհանդիպենք հաջորդ տեսանյութին։